This is the future. Evolution. Вы слышите эту музыку? Она прекрасна. А все знаете почему? Потому что сегодня открытие Карапетян Блок. Поехали! Я вовчину мы болорит. Что ракалем бор болорит, а скаре боракуин орам кису мек месет. Իմ ու Արտուրի համար ասեմ, որ այսօր շատ կարևոր օր է, սա տարիների արդյունք է, որ մենք այս ամենին հասել ենք, տարիներով մենք մեր վրա աշխատել ենք, թե մենք մեզ վրա, թե որպես աշխատանքային բնույթով մենք ամենտեղ մեզ փորձել ենք, ամեն ոլորտում մեզ փորձել ենք, եւ ամենտեղից ինչ-որ նոր բաներ ենք սովորել, եւ այսօր ես ու Արտուրը մեր ուժերը մեզ միացնելով փորձում ենք ստեղծենք նորը, նոր ոճով հանդես գանք շուկայում։ Եվ այս տարիների ընթացքում մի սկզբունք կա, որ մենք երկուսս էլ այդ սկզբունքով ենք առաջնորդվել, որ փողի եւ պաշտոնի համար մենք երբեք մեր մարդկային արժանինքները չենք կորցրել, այսօր էլ մենք ամեն ինչին հասել ենք շատ դանդաղ, հստակ մեզ քայլեր չեն կարողացել անել, բայց այն փոքր քայլերը, որ արել ենք, դա եղել է ամուր, եւ այսօր դա այդ ամենի արդյունքն է, եւ կյանքում հետ չեն գնացել, կյանքում մենք միշտ ունեցել ենք նպատակ, միշտ ֆինանսական խնդիրներ ենք ունեցել, միշտ ինչ-որ, չգիտեմ, գործնական կոնֆլիկտներ ենք ունեցել, բայց դա կյանքում մեզ չի խանգարել, որ մենք առաջ շարժվենք։ Ես սա իմ կյանքի փորձից, իմ տեսածից նաև փոխանցում եմ բոլորին, որ կյանքում միշտ ունեցեք նպատակ, միշտ երազեք, երազանքը վերածեք նպատակին և դա իրագործեք, որովհետև առանց դրա կյանքը պարզապես անհետաքրքիր կլինի։ Միշտ ձգտում ունեցեք ինչ-որ մի բանի, կապ չունի, դա փոքր է, դա վերջացավ, ուրիշ մի հատ ինչ-որ նպատակ ձեր առջադրեք։ Եվ այս ամենը, որ մենք այսօր այստեղ կանգնացենք, դա իմ ծնողների շնորհիվ է, իմ ծնողները այս պահին այստեղ չեն, բայց ես երախտապարտ եմ իմ ծնողներից, որ այս ամենը մեզ այսպես դասերակել են, վերան հասրեն այս կետին։ Ну как вам мероприятие? Отлично, настроение хорошее. Поздравляю Ашота и Артура с открытием этого блога. Я их очень ценю как своих коллег. Они очень трудолюбивые, и я желаю всего самого хорошего. Մաղթում եմ երկու եղբայրներին հաջողություն եւ կանաչ ճանապարհ, սիրում եմ իրենց շատ։ Я хочу сказать, что это трудоголики, два братья. Это очень такие ребята, которые стремительно вот добиваются. Я очень рад приветствовать и поздравить хочу ребят. Сначала, начало очень хорошее, ребята. Достаточно знать мне, узнать профессионализм и целеустремленность людей. На этом все заканчивается. Я их знаю очень давно. Сначала они были ведущими, потом они были менеджерами. А сейчас они добились. Они хотят добиться чего-то, и это очень приятно, это похвально. Они очень целеустремленные, воспитанные и, самое главное, люди со вкусом. Շատ լավ, շատ ուրախ եմ, որ նման նախաձեռնություն եք ձեռնարկել։ Կանաչ ճանապարհ, ոնց որ գույներն է, այդ գույների մեջ լավ ճանապարհ։ Կարապետյան բլոգի մասին կասեմ, որ Աշոտը ռիժին, ինձ շատ հարազատ մարդ է, ես իրան վստահում եմ, մեր քաղաքին էլ բլոգերներ ու բլոգեր պետք է։ Շնորհավորում եմ մի սրտե իմ ընկերներին, ուզում եմ, որ բոլորն վստահ են իրենց, վստահ են, որ հասած է իրենք ինչ-որ մի բան նախաձեռնեն, ոչ թե վերջ շատ ճիշտ, շատ արդյունավետ աշխատանք կունենան բոլորի համար, այնպես որ… Տրամադրությունը խոստումն է լիցա, կարծում եմ էլ ավելի լավ ժամանակ անցկացնենք։ Շատ լավ, մի հետաքրքիր հարց ունեմ, ինչ ոճի թեմաներ կցանկանաք տեսնել Կարապետյան բլոգում։ Ոյ, հետաքրքիր հարց է, չգիտեմ, տարբերվող ինձ թվում է, որովհետև այս բնագավառում շատ մարդիկ ունենք, ինձ թվում է իր ոճի մեջ համապատասխան, իրեն ավելի շուտ ընդգծող, ինչ-որ, չգիտեմ, հետաքրքիր բան, որ ինձ թվում է ինքը պետք է, չգիտեմ, հասկանա ինչն է ներկայիս մեր շոու բիզնես ասված պահանջում ու կարիք ունի։ Ինչպես տեսնում եք, ֆանտաստիկ անցնում ու իմ սրած եք նայեց այս պահին ընդեղ։ Ես քան չեմ, մի երկու բառով կասեք, որտեղից եք ճանաչում Կարապետյանց եղբայրներին։
Ես Աշոտին եւ Արտուրին ճանաչում եմ արդեն գիտեմ 5 տարի, մենք շատ լավ ընկերներ ենք, ձեզ շատ եմ սիրում, երեխեք ջան։ Արդյոք օգտվել եմ, ուզում եմ շնորհավորել ձեզ այս ամենի կապակցությամբ, ուզում եմ որ լիքը բարձունքների հասնեք միշտ։ Շատ լավ, իրականում շատ ողջունելի է, որ բլոգինգը զարգանում է Հայաստանում։ Ոնց է ընթանում ընթացքը? Ցույն։ Добрый вечер. Ну вот, наконец-то состоялось открытие блога и компании Карапетян. Как ваши впечатления о сегодняшнем вечере, об открытии конкретно? Шикарное просто. Я очень хорошо знаю, что такое Карапетян Блогс, а вы? А мы тоже знаем, мы на сегодня натанцевались, а вы? Ведь мы сегодня здесь работаем, Карапетян Блог. This is the future. Evolution. This is the future. Сегодня мы благодарим нашего визажиста Сюзанну Саакян за создание нашего стильного, классного образа. И, конечно же, салон Мила за наши чудесные наряды.